Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին ընդառաջ հայրենիքնոս Սփյուռքը կենտրոնացնում են ջանքերը արդարության վերահաստատման համար։ Անցած շաբաթ կազմակերպված համահայկական համաժողովը մայրաքաղաք Երևանում էր համախմբել հայկական Սփյուռքի տարբեր գաղթօջախների ժամանած հայերի։ Բարձրացել է սա ճանապարհ հաղորդաշարն է եւ ցեղասպանության 100-ամյա տարելիցին ընդառաջ իրականացվող ծրագրերի հայրենիք Սփյուռք կապերի եւ հայապահպանության մասին են խոսելու այսօրվա մեր հյուրերի հետ։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության մամուլի եւ հասարակայնության հետ կապերի վարչության պետ Էվելինա Բաղդասարյան, Սիրիա հայերի խնդիրները համակարգող կենտրոնի տնօրեն Լենա Հալաճյան, Ռուսաստան-Հայաստան ինֆոկապերի գլխավոր խմբագիր Արամ Խաչատրյան, Լիբանանի Վանաձայն ռադիոյի ղեկավար Ավո Գիտանյան եւ Հալեպի Գանձասար շաբաթաթերթի գլխավոր խմբագիր Զարմիկ Պողիկյան։ Մեր քննարկման այսօր պիտի մասնակցեր նաեւ Սփյուռքի նախարարության համահայկական միջազգային եւ հոգեվոր կառույցների հետ կապերի վարչության պետ Կամո Սարգսյանը, սակայն վերջին պահին պարոն Սարգսյանը չկարողացավ միանալ մեր քննարկմանը։ Եվ Տիգին Բաղդասարյան, թերևս սկսենք վերջին համաժողովից, բավական մեծ թվով սփյուռքահայեր եկան հայրենիք, առհասարակ ինչ ծրագրեր է դրված առաջիկա ամիսների համար, մասնավորաբար ցեղասպանության 100 տարելիցին ընդառաջ, խնդրեմ։ Այո։ Համեցեք։ Կանգնեք էստեղ, խնդրեմ։ Այո, կանգնեմ, հա։ Ուրեմն ցեղասպանության 100-ամյա տարելիցին ընդառաջ Հայաստանում եւ Սփյուռքում պարբերաբար կազմակերպվում են միջոցառումներ, իրականացում են ծրագրեր։ Նախ մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետության նախագահի գլխավորությամբ ստեղծվել է հանձնաժողով տարածաշրջաններում եւ տարածաշրջաններում ստեղծվել են մարմիններ, հանձնախմբեր, որոնք իրականացնում են ցեղասպանության 100-րդ տարելիցին ընդառաջ իրականացվող միջոցառումները։ Այս տարի կազմակերպվեց այդ հանձնախմբերի հավաքը հայրենիքում, Հայաստանում, իմի բերվեց արվածը եւ առաջիկա անելիքները։ Այս համաժողովում եւս կարևոր շեշտադրումը դա ցեղասպանության 100-րդ տարելիցին ընդառաջ իր անելիքներն էին իրականացվելիք միջոցառումները, այդ թվում նաեւ լրագրողների համահայկական համաժողովը, որը իրականացավ 7-րդ համաժողովը, որը իրականացավ շրջանակներում համաժողովի եւ որի հիմնական թեման լրատվամիջոցներում ցեղասպանության թեմայի արծարծումներ։ Յուրաքանչյուր նման համաժողովից հետո այդ համաժողովի ընթացքում իմի են բերվում բոլոր առաջարկները, կազմում են առաջարկների փաթեթ եւ առաջնորդվում դրանով եւ հաշվի առնելով այդ Սփյուռքի ներկայացուցիչների, նաեւ Հայաստանի, Արցախի ներկայացուցիչների առաջարկությունները, ներկայացրած ծրագրերը, կազմվում են նոր ծրագրեր, կազմում է առաջարկությունների այդ փաթեթը, հրատարակվում է, ներկայացվում է Սփյուռքին եւ դրանք դրվում են Սփյուռքի նախարարության ընթացիկ գործունեության հիմքում, ինչպես նաեւ կարճաժամկետ եւ երկարաժամկետ ծրագրերի միջոցով են իրականացում, ինչպես նաև նախարարության հետ համագործակցող համահայկական կառույցների, կազմակերպությունների, ինչպես նաև Հայաստանի, Արցախի կազմակերպությունների հետ համատեղ իրականացվող ծրագրերի միջոցով։ Մենք դեռ վերադառնանք լրագրողների համագործակցությանը, Տիկին Հալաճյան, ըստ էության, խնդրում եմ միացեք մեր քննարկմանը, ստացվեց, որ վերջին տարիների քաղաքացիական պատերազմը Սիրիայում ստիպեց շատ սիրիահայերի, կարծեք թե ինչ-որ իմաստով կրկնել նախնիների ճակատագիրը կամ պատմությունը եւ տեղահանվել իրենց բնակավայրերից։ Այս ստեղծված իրավիճակում հետաքրքիր է, այսօր Սիրիայում որոշակի քարոզ իրականացվում է ցեղասպանության 100-ամյա տարելիցին ընդառաջ, ոչ։ Ինչ պայմաններ կան այսօր։ Սուրյահայ համայնքը ոչ թե այսօր որ պիտի քարոզչությունը իրականացնի, Սուրյահայ համայնքը 100 տարի է հետ ցեղասպանության, նախ ասեմ, որ ֆիզիկապես ժառանգորդներն ենք մենք այդ ցեղասպանությունը աբրած սերունցին, մեր մեծ պապերը քաղ դերձորի անապատներով անցնելով առաջին անգամ կայք հաստատեցին Սուրյո մեջ։ Այնպես որ մենք արդեն մեծացած ենք այդ պատմություններով, կամ թե մեզ համար իրականության մեջ այսօր 100 տարի հետո ետ կկրկնվի նույն օրերը, նույն
Adinchis ենք ցեղասպանության քրագանության քերքերու մեջ կարդացել ենք, այսօր մենք ականատես կլանք եւ սոցիալական ցանցերը ողողված են այդ ֆիլմերով, քլխադումներ, մորթել, արևանքում եւ այլն։ Ես կարծեմ, որ եթե մենք լավ մեր լրատվական միջոցները լավ աշխատին, արդեն այսօր իրականության մեջ, որ աշխարը կտեսնի այնինչ կկատարվի, մենք շատ ավելի հեշտությամբ կգնանք փաստել այնինչ մեզ հետ կատարված է, որտեղ 100 տարի առաջ չկար ասես լրատվական, ասենք, կորձոնը։ Ես էս այդ լիովին համաձայն եմ, որովհետև 100 տարի առաջ, գրեթե 100 տարի առաջ, երբ որ հայերի ցեղասպանությունն էր, աշխարհում շատ քիչ թվով մարդիկ էին տեղեկանում, որ հայերին կոտորում են Թուրքիայում։ Այսօր ըստ էության 6 միլիարդ մարդ տեղեկանում է, որ կոտորում են քրիստոնյաներին, կոտորում են եզդիներին, հա, նոր ծայրահեղական իսլամական պետության կոչվածների ներկայացուցիչները, եւ կարծեք թե աշխարհը մի տեսակ անտարբեր է ցեղասպանության նկատմամբ։ Կիսում եք այս կարծիքը։ Շատ այդպես եղած է ցավոք սրտի։ Ես ցտում եմ, թե այն ժամանակ տեղ չի հասնում ինֆորմացիան, բայց այսօր բոլորի աչքի առաջ դուք նշեցիք, գլխատում են լրագրողներին, տեսախցիկի առաջ կանանց են գլխատում, երեխաների են սպանում։ Նույն արունարփու ցերքերն են, նույն խուլ եւ անդարբեր արևմուտքն է ցավոք սրտի, նույնությամբ կկրկնվի։ Հիմա եթե դնանք նժարների վրա, այն ինչ տեսնում ենք այսօր եւ աշխարհի անտարբերությունը, որքան մենք պիտի հույս ունենանք, որ այդ քաղաքակիրթ աշխարհը մի օր իսկապես դատապարտելու է հայերի ցեղասպանությունը եւ գուցե ինչ որ իմաստով ճնշում է գործադրելու Թուրքիայի վրա, որպեսզի Թուրքիան ճանաչի, որտեղ կարծեք թե բոլորիս միասնական նպատակը կամ վերջնահանգրվանը դա է, որ հենց Թուրքիան ինքը ճանաչի, որ եղել է ցեղասպանություն։ Ինչ կախված է մեզն։ Մեզմը եւ մեր պետութենեն։ Եթե մենք միակամ հզոր ժողովուրդ պետություն միապերան շարունակենք, անպայման ես կարծեմ, որ գիրականանա մեր պահանջները։ Այս հարցի նկատմամբ մեր բանախոսների կարծիքը կուզեմ իմանալ, պարոն Խաչատրյան, խնդրում եմ միացեք, ինչ պետք է անենք, որովհետեւ այսօր տեսնում ենք քաղաքակիրթ մարդկության աչքի առաջ այսօր տեղի է ունենում ցեղասպանություն, եւ կարծեք թե գիտեք, այդպես է պիտի լինի։ Ես ուզում եմ բոլորին բարևեմ, առաջին հերթին, երկրորդ հերթին, որպես Ռուսաստանի քաղաքացի, որպես Ռուսաստանում հայ ազգի լրագիր, ես ուզում եմ ավելացնեմ, որ գենոցիդի հարցը Ռուսաստանում այդպես ավելի չի, то есть, скажем, этот вопрос в России также, скажем, стоит, но на последнем месте. Առաջին անգամ 2012 թվականին, 2013 եւ 2014 տարին ռուսական մամուլի օրգանները այդ հարցին չդիմացան, то есть можно сказать, что впервые они обошли молчанием. Это очень опасно. Ещё я хочу добавить, это крикер баннер ռուսական դասագրքերքում չկա տես բան, որ գենոցիդ է եղել։ Պատմությունը, որ գրվել է սովետական միության ժամանակ, հետո սովետական միությունից փլուզից հետո նոր դասագրքերեն պատմության դասագրքերեն գրվում, այդ հարցը չկա։ Իու հետաքրքիր բան ամենավտանգավորը, քանի որ ադրբեջանական ու թուրքական պատմաբանները սկսել են ստանալով պետության աջակցությունը, սկսել են մասիրովնե այդ атаку, на скажем, на вопросы геноцид армян и против Армении. Գնում եք դուք նկատի Ռուսաստանի Դաշնության տարածքում։ Հա, դա դա Դաշնության։ Այսինքն Ռուսաստանը հանդիսանալով Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակից գործընկեր, այդուամենայնիվ մի կողմ է թողել ցեղասպանության ճանաչման հարցը, ճիշտ եմ հասկանում։ Չէ, Ռուսաստանի ֆեդերացիան պաշտոնապես երկու անգամ ճանաչել է։ Ճանաչել է։ 95 թվականին է ճանաչել եւ 2005 թվականին, բայց ցավոք նաեւ որ եթե ուրիշ երկրներում, Ֆրանսիայում, Հունաստանում պետության ղեկավարները գենոցիդի օրը պետական ձևով դիմում են հայ ժողովրդին, ասում են ցավը, բայց Ռուսաստանը ոչ մեկը չի դիմում, ոչ մեկը չի դիմում, ոչ մի պետական օրգանի ղեկավար, իսկ մենակ վերջին տարիներին դումում է Ժիրինովսկին, որը Վլադիմիր Ժիրինովսկին ակտիվ այդ հարցը օգտագործում է, շատ դիմում։ Պարոն Խաչատրյան, նույնիսկ Միացյալ Նահանգներում, որը ամբողջապես չի ճանաչել հայերի ցեղասպանությունը, այդ ամենայնիվ նահանգների նախագահը յուրաքանչյուր տարի
aprilie 24-ին հանդես է գալիս ուղերձով եւ վերջին 2 տարին թե 3 եթե չեմ սխալվում Բարակ Օբաման օգտագործում է եղեռն եզրույթը իր ելույթի ժամանակ։ Սա արդյոք չեք կարծում, որ Միացյալ Նահանգներում հայկական գաղթօջախի ձեռքբերումն է ինչ-որ իմաստով եւ գուցե Ռուսաստանի հայկական գաղթօջախը ունի բաց թողում, որ Ռուսաստանի իշխանությունները համապատասխան արձագանք չեն ցուցաբերում։ Ես հետ համաձայն եմ։ Աշխարհի ամենաուժեղ համայնքներից մեկը գտնվում է Ռուսաստանում։ Տարբեր տեսակի հարցափորձերից մենք գիտենք, որ թիվը հասնում համարյա 2.5 միլիոնից մինչև 3 միլիոն։ Դա հավասար է այն Սփյուռքը նկատի ունեն։ Չէ, մենակ Ռուսաստանում միայն, այո, դուք հաշվի առեք նաև մարդիկ, որոնք Հայաստանի քաղաքացիներ են, բայց տարվա մեծ մասը անցկացնում են Ռուսաստանում արտագնա աշխատանքի իմաստով։ Ու դրա հիման վրա Ռուսաստանի հայկական համայնքները ամենատարբեր համայնքներ են, որոնք իրար հետ չեն գործարկում, то есть они вообще не взаимодействуют, они да, они живут отдельно и так далее. Они только отдельно проводят отдельные акции. Я могу сказать, что и Союз армян России, понятно, это отдельно у него отдельные еще 20 отдельных армянских организаций, которые что-то ведут и так далее. Но на самом деле мы ничего не делаем. Это отдельно мы делаем мероприятие. Аранзин покер, Казмакер, Пакан, Мир, Мидио, Цару, Дранц, это мэк, аменич, муран мэк, это цавок. И амена галхаурнери смейка. Хими гнума информацион патриазм. Информацион патриазма это շատ մեծ բան է։ Ես մի բան ասեմ, որ մենք Ռուսաստանում չենք կարողանում, то есть противостоять азербайджанской этот информационной агрессии, это потому что идёт атака. Քանի որ Ադրբեջանը, ադրբեջանցիները ունենալով իրենց հետև հարուստ պետություն, ունենում են ամեն տեսակի օժանդակում, то есть Ադրբեջան ֆինանսիր, а в России там нету армянских журналистов, есть отдельные сайты. И медиалюс хайкакан кайкери, хайкакан тертери, чка, как сказать, в солидарности нету. Вот скажем, мекани харцеров баналум, вот грюменг, и так кирбанасам, мектари арач, аннавур, русастани падба баннерис мейка, МГУ Янван, Ламанасов Янван, Хамалсарани, Михаил Мейр, и лютунецав, русастани культура, Հերոստատեսության հաղորդման ժամանակ եւ ասավ գենոցիդ չի եղել, понимаете, о чём ասավ, գենոցիդ չի եղել։ Գիտեք ինչ ասեմ, ոչ մեկը դեմ չեղավ, մենք ընդամենը 2-3 հայկական կազմակերպություններ, ես եմ եղել, որ դիմերենք, մենք, то есть мы заставили телеканал «Культура» извиняться, и в том числе Сергей Медведев, это ведущий был, «Река Варнер», որը մենք տպեցինք, ուզում եմ ինչ ասել, երկրորդ մոմենտը նա է, որ թուրքերն ու ադրբեջանցիները սկսել են ռուս պատմաբաններին բանաներ ֆինանսավորել, որպեսզի նրանք չասեն ճիշտ մարդկությունը։ Ամենավատ բաներից մեկը նա է, որ արդեն Ռուսաստանում շատ պատմական արխիվներում աշխատում են ռուս ուսանողները, որոնք ֆինանսներ ստանում են Թուրքիայից։ Ես հետաքրքիր ձեզ մի բան ասեմ, այդ ուսանողներ ավարտելուց հետո դառնալով պատմաբաններ, ինչպես պետք է այդ հարցը ներկայացնեն։ Մենք բոլորս գիտենք, պետք է աջակցեն մենակ Թուրքիայի շահերը։ Հիմա շատ հետաքրքիր բան ասեցիք, Սփյուռքի նախարարության արդյոք մտահոգում է այս ամենը, ասացեք, խնդրեմ, եւ ինչ համագործակցություն կա այս պարագայում մեր Սփյուռքի նախարարության եւ Ռուսաստանում հայերի միության կամ հայկական գաղթօջախի հետ։ Այո, իհարկե։ Որտեվ շատ լուրջ խնդիրներ են առաջ։ Իրոք Ռուսաստանի հայկական համայնքը ամենամեծ համայնքն է աշխարհում եւ ընդ որում նոր ձևավորվող համայնք է՝ տարբերություն Ամերիկայի, Ֆրանսիայի եւ մյուս դասական համայնքների, եւ բնականաբար նոր են ձևավորվում կառույցները, թերթեր, ստեղծում են նոր թերթեր, կայքեր, եւ նախարարությունը բնականաբար համագործակցում է ստեղծված թերթերի հետ։ Մենք մեր լրատվական ծառայությունը ուղարկում է եւ տեղադրում է FTP համակարգում տարբեր բնույթի նյութեր, առայժմ դժվար է ճշտել, հա, մոնիտորինգ անել, թե որքանով են դրանք օգտագործում, բայց ցեղասպանության ճանաչման հետ կապված իրոք Ռուսաստանի համայնքը մեծ անելիք ունի եւ նաեւ պետք է օգտագործի այն համայնքների փորձը, որոնք այդ ուղղությամբ մեծ աշխատանք են տանում, լոբինգ են իրականացնում, ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, մերձավոր արևելքի երկրներում, եւ իրոք Ռուսաստանի համայնքը միավորվելու եւ այդ տեղեկատվական պատերազմում մեծ հայտ ներկայացնելու անհրաժեշտություն ունի, եւ կարծում եմ պարոն Խաչատրյանը եւ մեր մյուս լրատվամիջոցների ներկայացուցիչները, ովքեր մասնակցեցին մեր համաժողովին,
այդ համաժողովը կօգնի, հա, իմի բերել բոլոր խնդիրները եւ այսինքն այդ հարցը հարյուրամյակի ցեղասպանության 100-երորդ տարելիցի նախաշեմին, հա, ավելի կազմակերպված հանդես գալ այդ հակահայկական քարոզչության դեմ պայքարում։ Հան Խաչատրյան, ասացեք, խնդրեմ, Արա Աբրահամյանի ղեկավարած կառույցը ինչով է զբաղված Ռուսաստան։ Ես չեմ ուզում քննադատեմ։ Դուք բարձրացնում եք հարցեր, որոնք իմ պատկերացմամբ որպես լրագրող պիտի լիներ առաջին հորիզոնականում այդ կազմակերպության օրակարգի, ավելին որ Ռուսաստանի հայերի միությունից հետո դարձավ համաշխարհային կոնգրես, չէ՞, հայկական եւ դարձավ պարոն Աբրահամյանի ղեկավարությամբ։ Ես գիտեմ Սոյուզ Արմիան Ռուսիա, գիտեմ, դա հարգելի կազմակերպությունը, ես չեմ քննադատելու իր աշխատանքը, բայց մի բան ասեմ, հիմնականը նա զբաղված է կուլտուրական հարցերով առանձին, то есть իրանք ռեգիոններում ունեն, Ռուսաստանի տարբեր մարզերում ունեն իրանք կազմակերպությունները, որտեղ ակտիվ են գործում, որտեղ ոչ ակտիվ, բայց ինֆորմացիոն հարցերով որը կա, իրանք չեն զբաղվում։ То есть իրանք то есть у них есть сайт Кайк, Кайк, который чисто культурный, массовый культурный, культурական հարցերով, մշակույթի, նշում են, հա, հայկականը, դա։ Օրինակ իսկ հիմնականներ, ես ուզում եմ ասեմ, Ռուսաստան ընդամենը 2-3 կայքեր կան, որոնք զինվորների նման կռվում են։ Ուզում եմ ասեմ, դա մեծ բան է։ Այն լրագրները, առաջինը ուզում եմ նշեմ երկրամաս թերթը, Ռուսաստան գազետ Արմեն Ռուսի երկրամաս գլխավոր խմբագիրը Տիգրան Թավադյանը, երկրորդը թերթը Նոյան Տապանը, գլխավոր խմբագիրը Գրիգորի Յուրիևիչ Անիսանյան, ինքն ունի իր սայթը Նովաստինքը, так մեր սայթը, որ մենք 2 տարի առաջ Ռուսաստան Հայաստան ինֆո, մենք զինվորների նման այդ հարցերով զբաղվում ենք, հայկական հարցերով, ցեղասպանության հարցերով, Ղարաբաղի հարցերով, ու հետաքրքիր մի բան ասեմ, եթե մի օրինակ բան է կատարվում, մենք ժորնալիստներս, կներ լրագրողներս գրում ենք հոդվածներ Ադրբեջանի դեմ, եթե մենք ուղարկում ենք Հայաստան, մենք ուժանդակում չենք ստամ հայկական տեքստը ռուսախոս կայքերից կամ թերթերից։ Իտի ամենը հետո հետաքրքիր մի բան, մենք եթե ես ռեգնյում ինֆորմացիոն ագենտվային ես վերջերս ինտերվյու տվե ու ասեցի, ասի եթե 10 տարի առաջ ռուսական հայկական պատմաբանները մեզ օգնում էին Հայաստանում, բայց վերջին ժամանակներից Հայաստանը ոչ մի բան չի կատարում, քանի մենք չենք ստանում այն օգնությունը հայկական պատմաբանների, որոնք կարող են գրեն, հետո թարգմանեն ռուսերեն, անգլերեն։ Ես գիտեմ, որ հայերեն կարող են գրենք 10 անգամ ժորնալներում, բայց դա էտի մեր ռեալ մատերիալ է, քանի որ դիտ մնում է մեր հայրենիքում։ Մենք չենք կարում էտի դուս անենք, էտ ոնց ասած, որ բոլորը տեսնեն, հասկանան, էտի ցավն է։ Ես ստեղ ելույթ եմ ունենում ու ցավն եմ տալիս, ասում եմ, խոսքերը Ռուսաստանի հայ լրագրողների, շատ լրագրողներ կան, օրինակ մեկներից մեկ ասեմ Ալեքսանդր Երկանյանը, որ իս տարի դարձավ առաջին ամբողջ Ռուսաստանում քվեարկություն գնաց, համարյա 600 ժորնալիստների մեջ, գիտեք ինչ ասեմ, ոչ մեկը չնկատեցին, որ Ռուսաստանում ունենք տենց հայ թղթակից, իմիջալյոց ինքը գրում է հայկական համայնքների մասին, Բրազիլիայի, Արգենտինայի, Մեքսիկայի, то есть այս ստացվում, որ ինքը աշխարհում մեկ լրագրողներից է, որը միշտ գրում է հայկական համայնքների մասին, ու իմ մի փոքր էլ դաբավկան եմ, կներեք ավելացնեմ, կներեք էլի ռուսերենը, որ փոխում եմ, то есть у меня и русский язык родной, и армянский тоже, հասկանալի է, ուրեմն հետաքրքիր մի բան, ես չեմ ասում, որ Սփյուռքի նախարարությունը մեղավոր է, չէ, մեղավոր ենք մենք Ռուսաստանի հայկական համայնքները։ Մենք մեղավոր չենք այնպես։ Չէ, չէ, ես ուզում եմ ասեմ, մեր Հայաստանի կառավարությունը, շատեր ասում են, Հայաստան չգիտեն, թողոքնեն, Սիանյան ամեն ինչ մեծ բաներ են կանում, ինչու։ Ես նկատի ունեմ, որ դա մեր Ռուսաստանի հայկական համայնքի մեղքն է առաջինը, երկրորդը это вина наших деловых людей армян Ռուսաստանը։ Ռուսաստանը մենք ունենք շատ հարուստ հայեր, որոնք ամեն տեսակով կանան մեծ կազմակերպական կոնցերտներ անեն, բայց որ գալիս է ինֆորմացիոն պայքարի, օրինակ հայկական հարցերով, իրանք ոչ մի բան չեն անում։ Չեմ ասում
կան հատուկ այդ մարդիկ, որոնք օգնում են, բայց հիմնականում ուզում եմ ասել 98% ոչ մի բան չեն անում։ Բարձր պարոն Խաչատրյան, եւ ընդհանրապես Սփյուռքի նախարարությունը պետք էլ չէ մեղադրել, ինչու, որովհետեւ հայկական հարցի ճանաչումը բնավ չեմ կարծում, որ միայն Սփյուռքի նախարարության խնդիրն է կամ կարող է լուծվել միայն Սփյուռքի նախարարության ջանքերով ու շրջանակում։ Սա կարծեք թե բոլորիս խնդիրը պետք է լինի։ Պարոն Կիտանյան, խնդրում եմ միացեք մեր քննարկան եւ ասեք, ինչպես են այս հարցերի վերաբերյալ իրադրությունը ձեզ մոտ Լիբանանում։ Գիտեք, Լիբանանի մեջ կացությունը բոլորովին տարբեր է։ Լիբանանը Սփյուռքի այն քաղաքներն է, որ իրականության մեջ հայրենիքի մեջ կատարված աշխատանքի մեկ հիմնական բաժինը գերեւի անկախության առաջ տեղի ունենալ Հայաստան Լիբանանի մեջ, կամ արևելի ճիշտը միջին արևելքի քաղաքների մեջ։ Բնականաբար միջին արևելքի դեպքերը վաճառ դարձան, որ թե Լիբանանը, թե Սուրիան, թե Երեկը, թե Երեկի դոսը TV-ի իմաստով նվազին, եւ այդ եթե գուզեք հայերը քաղտեն եւ երթան ամերիկական արևմուտք, բայց ամեն բարակային։ Հա Լիբանանի մեջ կատարվածը ընդհանրապես այն է, որ մարդիկ նախ սկսելու համար 100% կհավատան, որ այնինչ որ մերն է, մեր իրավունքն է, ցեղասպանության հաշվուն Թուրքիո ընդունելու հարցն է, հատուցում տալու հարցն է, անկախության հարցն է, ամբողջական Հայաստանի հարցն է, կարելի է ասել Լիբանանայության ճախճախիչ մեծամասնության համար իրականություն է։ Հիմա հարցն այն է, որ գրնա այսօր իրականանալ, վաղը իրականանալ, քիչ առաջ կսենք, որ արևմուտքը աչկերով գտիդե փաչը դեսներ, աղանջներով մդիկ կնե փաչը լսեր։ Խնդիր այն չէ, խնդիր այն է, որ մենք շարունակապար այս հարցերի հետապնդումը պետք է կատարենք, որտեղ օրմը դեղմը բահը գուկա, պատմությունը այդպես է, գրնա զուկա թիբիլ, որ այդ մոմենտին մենք պետք է պատրաստվենք, մենք կարողանանք արնել ինչ որ պետք է արնենք։ Այդ օրամար աս պայքարը կամ այս աշխատանքը 100-ամյակի սեմին, այո, մի քիչ ավելի բարձր տեմպով պետք է ելնա, բայց ընթացքը պիտի շարունակվի։ Սկսել 100 տարի առաջ, գրնա դևել նաև 100 տարի։ Մենք պետք է հավատանք, որ այսօր չվերջանար, քալդարի 1915-ի 100-ամյակին վերջագետ չէ, կամ նոր էջ չենք բանարգոր, ընթացքը շարունակվելու մեջ է։ Երկրորդ հիմնական հարցը, որ ցեր ներազգանի մեջ խոսեցակ կենտատրեմ, հայաբահմանման հետկաված հարցն է, որ մեզի համար մեծ հարց է Լիբանանի մեջ, Լիբանանը բնականաբար Հայաստան չէ, այսօր մեր Լիբանան գտնվելուն արդեն 100 տարի են ավելի է, խառն ամուսնությունները, օդար դպրոց հաջախելը, այս բոլորը գաստեն նաև հայության թիմակիցը աղավաղելու իմաստով, բայց անշուշտ կան նաև հայկական վարժաններ, կան գարուստներ, միություններ, գուսակցություններ, եկեղեցի, առաքելական, ավետարանական, կաթողիկե, եւ այս բոլորով դագավին կփորձվի ընել այն ջիկը, բահելու այն, որ մենք կարողանանք այդ հայկականությունը բահել մեր մեջ։ Ինչպես, պարոն Կիտանյան, ասացեք, խնդրեմ, դուք շատ հետաքրքիր բան նշեցիք, որ գուցե դեռ կարիք է լինի եւս 100 տարի պայքարելու վերջնական արդյունքին հասնելու համար, բայց ինչպես պահել հայկական գաղթօջախները եւս 100 տարի կամ ավելի, որովհետեւ դուք էլ նշեցիք խառնամուսությունները, դեռևս մերձավոր արևելքում կարծեք թե որտեղ այսպես ինքնապահպանության բնած դկա, այո, ձեր պարագային իմ կարծիքով մի փոքր ավելի հեշտ է հայ մնալը, քան ասենք քրիստոնեական պետություններում, Եվրոպայում եւ այլուր, որտեղ ինքնությունը վտանգ որպես այդպեսին չկա եւ այնտեղ ուծացման հնարավորությունները շատ ավելի մեծ են։ Արդյոք 100 տարի հետո ունենալու ենք դեռ այն սերունդը, կարծում եք, որը պատրաստ է լինելու պայքարելու պատմական հայրենիքի համար։ Թե իրենց համար, օրինակ, Լիբանանում կդառնա Լիբանանը հայրենիք, Սիրիայում Սիրիան, Ֆրանսիայում Ֆրանսիան, կամ Կանադայում Կանադան։ Այսինքն, այստեղ հիմնական այդ հարցը, անկամ եւս կամ այս հարցի հիմնական լուծումը կգայան ադոր մեջ, պամովորու համար ընդհանրապես մեր գարուստները Լիբանանի մեջ կպայքարեն, դա էլ արդակախտի թեմ պայքարն է։ Այսինքն, մենք հայաստ Լիբանանի մեջ կպայքարենք արդակախտի թեմ, կգարձեմ գներեք ճակերտված շատ ավելի, քան Հայաստանի մեջ հայաստանյան դերգաբեդությունը պայքարի արդակախտի թեմ։ Արդակախտ դեպի ուր, խնդրում եմ ճշտել։ Արդակախտ դեպի արևմուտք։ Խնդիրը ադոր մեջն է։ Այսինքն, մենք ինչպես ճիշտ կասեիք, որ մենք արևելքի կամ միջին արևելքի երկրներում մեջ քիչ մը ավելի գարելիություն ունենք եկող 100 տարվան, թե գուցե 50-60 տարին շարունակել կոյադևել հայ մնալու, դեռ վերջնական չկարողանանք, բայց արևմուտքի մեջ ընդհանրապես ադիկա փածարված է։ Այսինքն, այն Լիբանանահայերը, որոնք Լիբանանը տողեցին եւ կացին Ամերիկա կամ կացին Եվրոպա, արդեն այսօր գեսով անգլերեն գխոսին 300 նրանց սերունդը, երկու սերունդը արևմուտք սկսած են արևմուտքի դրամապանությամբ մտածել։ Այդ օրամար մենք երկու ուղությամբ կաշխատենք, անկախ այն ինչ որ գանենք Լիբանանի մեջ բահելու հայկականությունը, գանենք երկրորդ ինչ որ նաև գանենք որ Հայաստանի պետությունը, չթողնել, որ Սուրյան եւս բարբավի հայուտենեն։
Այսինքն այդ աշխատանքը, որ այսօր մենք Լիբանանի մեջ կնենք, որ կամ Սփյուռքի նախարարությունը կամ Հայաստանի իշխանությունները գնեն որ Հայաստանի մեջ, այդ հայերը, եթե պիտի թողնեն Սուրյան, պետք է քան Հայաստան։ Անշուշտ Հայաստանը այսօր չունի այդ մեծ գայալությունը, որը կգնա ընդունել բոլորը, բայց մեզի համար գնաց մահու խնդիր է՝ բահել հայերը միջին արևելքի երկիներու մեջ։ Եվ այդ իմաստով էլ մենք այդ աշխատանքը գտանինք արավելապար, բայց անշուշտ եթե գուզեք ճնշումները շատ են, մարդիկ շատ ավելի գշլանան երթալով։ Երկրորդ խնդիրը հայրենատարածությունն է, կամ ներքաղ թեթևի Հայաստան։ Այդ էլ նայեք, մարդիկ կոնե ես կսեմ Լիբանանի փորձառությամբ, բավական լուրջ թիվ է այսօր այն, որ այն մարդոց մոտ, որ կմտածեն հաստատվել Հայաստան, քալ Հայաստան, վերադառնալ հոս, որովհետև նաև այսօր գիտեք միջին արևելք Դաշի երևույթ ասան բաներ, որ մարդոց կսարսափեցնեն, կմտածեն քալ Երևան։ Այստեղ հիմնական խնդիրը այլևս է Սփյուռքի նախարարություն, Հայաստանի իշխանություններ մտածել, ստեղծել այն գարելիությունը, որ այն հայերը, որոնք կմտածեն այսօր քալ հաստատվել Հայաստան, կարողանան ունենալ այդ գարելիություն, գարելի է քալ Հայաստան, գարելի է հաստատվել Հայաստան, բայց դուք նաև գիտեք ֆինանսական, տնտեսական լուրջ խնդիրները, որ մարդիկ կգնան որոշ ժամանակվա համար կաչալերված ըլլալ քալ հաստատվելու Հայաստան, քիչ հետ, որովհետև Հայաստանցին ինք կգաղթե, մենք նաև կգնանք այլավես մտածել։ Այս երկու խնդիրները անցյալ շաբթվան տեղի ունեցող Հայաստան Սփյուռք խորհրդաժողովին, թե լրակրողների օրակարգով, թե ցեհասպանության օրակարգով, թե Հայաստան Սփյուռք օրակարգով, թե ինչու նաև Սուրյահայերի օրակարգով, այս օրակարգը լուրջ քննարկումի առարգաթարցավ, ես կենթադրեմ, որ քալիքին նաև հիմնական հարց է Հայաստանի իշխանություններու համար եւ Սփյուռքի բոլոր գալիստերի համար։ Տիգին Հալաջան, ինչպես խնդրում եմ ասեք, որովհետեւ նախ ինչքան Սիրիահայ եկավ Հայաստան եւ նրանցից քանի տոկոսը վերադարձավ Սիրիա կամ գնաց այլ երկիր, ունենք այդպիսի վիճակագրություն։ Ես նախ քան ցեր հարցին պատասխանելը կուզեմ անգետին անդրադառնալ, որ մենք 100 տարի երբ որ դեր ենք տակ եւ բահանչատեր ցեղասպանության հետ առնչված, 100 տարի մենք չունեինք պետություն եւ գրցանք մինչեւ այս օր մեր սերունդները բահել ու մեր բահանչադիրութեն են ոչ մեկ, այսինքն նվազագույնս չզիջեցին։ Դա պիտի ասենք գաղթօջախների ավելի շատ։ Այո, այսօր ասած այն է, որ պետության ներկայությունը ավելի դամբաբնթի։ Հիմա որ պետություն ունենք, մենք շատ ավելի հանգիստ մեր այսինքն բայկարը պետք է շարունակենք։ Այսօր ճիշտ է, սուրյական ճգնաժամը ահավոր ճգնաժամ է, բայց մարդ պետք է փնաստով ինչ որ մուտք է դիմեջ լուսավոր փանել դեսնե, որ հույս ունենա ու շարունակի։ Աս մուտ գետի մեջ Սուրյահայերու թեպի Հայաստան դեղափոխվելը լուսավոր գետ մնե, որը իհարկե առաջին հերթին պետությունը պիտի ամենջիկ չխնայե, որ այս հոս դեղափոխվածները ամրապնդվին եւ մնան հոս, այնինչ արդեն շատ լավ աշխատանք տարված է հոս հաստատել, այսինքն Սուրյահայերը հոս պահելու առումով արտակարգ օրենքներ ձևավորված են, օգնությունները եւ այլն։ Հարցը այն է, որ ինչպես որ համակումարի թեմաներին հիմնական թեմաներին մեկն է, որ դեղափոխված Սուրյահայը, եթե ինքը բնակարան ունենա, չի մտածեր երրորդ երկիր քաղտելու մասին։ Այս առումով պետությունը սկսած է հատուկ ծրագիր նոր Հալեբ թաղամասանունով, որը տարածքը դրամատրված է պետության կողմի, բոլոր երկրափանական սերտողությունները կատարված են, ծրագիրը ամբողջ կծակրված է համահայկական ճարտարապետներու ասոցիացիայի կողմեն անվճար նույնպես, եւ մենք 672 ընտանիքները թիմում ստացած ենք մեր գետրոններս, ովքեր գուզեն փնակարան ցերկ բերել։ Հիմա այդ թիմումնակրերում մեջ գետ մգա, որ գսե, ինչքանով թուք կրնակ մասնակցիլ, այսինչ ֆինանսներու մասին է իհարկե խոսքը, փնակարանը ցերկ։ Մի մասը բարեգործական ֆինանսներ են, որքան ինձ հայտնի, մյուս մասը պիտի ինքը շահառուն։ Այո, այո։ Առավել եւս պետությունը ուրիշ ներդրում ունեցավ, գետրոնական բանկը 6%-ատրույքով վակ տալու պատրաստ էր ծրագիրը։ Հիպոթեքի մասին է։ Այո, այո։ Այսինքն ովևէ մեկ բանկ չդարած վարկը, նկատի ունենալով դակավին ոչ բնակարան կա, հող է, տարածք է, այսինքն ադալ ուրիշ առավելություն մներ։ Հիմա մենք թիմեցինք
մեզ թիմող ընտանիքներում որքան նոտարական պայմանագիր կնքեն։ Ոչ մեկը չեկավ։ Հակառակ այն օր, որ մեր նոտարական պայմանագրի մեջ գետ մկա, մենք ավել ցուցացենք, ասելով, որ ցանկացած պահին տվյալ ընտանիքը իր վճարած գումարը առանց վնասի ցածդուցումի ետ կստանա։ Պարզապես այդ վստահության բահը իրենց մեջ տնելու համար։ Ցավոք սրտի, ծրագրին արդեն համարյա 2 տարի պիտի լա մեկնարկելուն։ Մենք ունենք շուրջ 160 թե 70 հազար դոլար ներդրում, որը ես մեծ հպարտությամբ կսեմ, որը 97% հայաստանաբնակ հայերեն է։ Եվ մենք թիմացենք Սպյուրքին, անցամբ ես 275 նամակ կրկերեմ Ռուսաստանի տարածք, Ամերիկայի տարածք, Եվրոպայի տարածք, ընդ որու 4 հատը մեր գայացած արևմտյան թեմերու ուղված, ես միայն մեկ պատասխանը ստացել եմ Եգիպտոսի թեմեն, անալ բացասական, որ չեն կարող օգնել։ Հիմա եթե պիտի նստենք, սպասենք, որ պետությունը կառուցի այդ 25 միլիոն արժող ծրագիրը, 25 միլիոն դոլարի մասին է, քիչ մը կարծեմ իրավապաշ չեն գլար։ Սպիրքը շատ բան ուներ անելու։ Ես չեմ ասել, որ չօգնեցին սուրյական ճգնաժամին, օգնեցին, բայց ճգնաժամի չափով չէր, ափսոս։ Հասկանալի, այսինքն պետությունը կարծեք թե ամեն ինչ արել է, այլ ձեր խոսքից դա եմ հասկանում, վերջինը կարծեք թե նախորդ շաբաթ այն էր, որ մաքսատուրքի հետ կապված Սփյուռքի նախարարը հարց բարձրացրեց կառավարությունում եւ որոշվեց, որ այդ մաքսատուրքն էլ պիտի չվճարվի բոլոր այն ներգաղթողների համար, ովքեր իրենց անձնական իրերը պիտի բերեն Հայաստան։ Շատ բարի, Տիկին Բողոքյան, խնդրում եմ միացեք մեր քննարկմանը եւ ձեր տեսակետը ասեք, խնդրում եմ, ես ուզում եմ հարցս այն ինչ որ Տիկին Հալաջյանին ուղեցի։ Հաշվառնելով սիրիական ճգնաժամը այսօր, հիմա հայերը այսօր այնտեղ ավելի շատ ունեն ինքնապաշտպանության Սիրիայի տարածքում, թե ամեն դեպքում հայդատի համար պայքարելու։ Մեկի ստեղծված իրավիճակում ես դժվար եմ պատկերացնում, այսօր է պետք պաշտպանվել, մի քիչ բարդ է դրա հետ զուգակցել նաեւ այդ հայդատի պահանջը։ Այո, ինչպես է հաջողվում։ Բնականաբար ներգայիս սիրիայական հիմնական խնդիրը սուրիայական նվազագույն վնասներով դուրս գալու այդ հանգամանքն է։ Այսինքն սուրիայությունը քոյտյան պայքար կմղի ներգայիս, որովհետև վտանգված է իր քոյտյունը սուրիո մեջ։ Սակայն այս իրավիճության հանդերձ սուրիայի ամենքը հաջողեցավ այս տարի հատկապես քաղաքական զարգացումներուն սուրիա-թուրքիա հարաբերություններու վատարացման լույսին դա կաճողեցավ, ասենք հայ-տադի անձնախումբի ճանկերով, արաբ մտավորականների իր հարաբերություններու զարգացումով եւ այլն, հաջողեցավ օրինակ սուրիական խորհրդարանի մեջ այս տարի 15 պատգամավորներ ելույթ ունեցան հայոց ցեղասպանության թեմայով եւ ուղղակիորեն օգտագործելով ցեղասպանություն բառը։ Անոր զուգա հեր այս դարի կտեսնեք, որ սուրիո բոլոր հերոստականները վավերագրական այդ ապրիլ 24-ի ամբողջ օրը Սուրիո հերոստականներ սպրեցին հայոց ցեղասպանության նվիրված վավերագրական դեսանյութեր, զրույցներ, ուր 100-ալ 100 հայկական տեսակետը կհնչեր։ Այսինքն կդատաբարդվեր հայոց ցեղասպանությունը եւ բադմական փաստացի դվյալներով, վավերագրական դվյալներով կներգացվեր հայոց ցեղասպանությունը։ Այսինքն հակառակս դաժան պայմաններուն սուրիայությունը կփորձի գարելին անել հայտադի աշխատանքներով հետապնդման համար։ Որքան հայեր են, որ Սիրիայից տեղափոխվել են, կա կոնկրետ թիվ։ Եվ որքան են, որ դեռ պայքարում են եւ ուզում են մնալ հողի վրա։ Սուրիո հայ համայնքի թիվը ընդհանուր առմամբ գդարուբեր էր 60-ից 70,000-ի միջև։ Ներգա պայմաններով լույսին դակ մոտավորապես 50-ից 145-ը տշպախտապար լքած են Սուրիան։ Ոմանք ներքին դեղաշարժով, այսինքն ներքին քաղաքի քաղաք տեղափոխված են։ Ոմանք մոտ 10-12,000-ը դեպի Հայաստան եւ Լիբանան առանցնապար։ Շատեր գայք հաստատած են Հայաստանի մեջ վերջնականապես, ոմանք կսպասեն, որ գացությունը անդարդի եւ վերադառնան։ Այսինքն անորոշ վիճակի հստակ թիվերով պատկերացում չեն կնարդա, բայց գնանք ասել, որ 45-ից 100 արդեն լքած է Սուրիան դժվախտաբար։ Իսկ մնացյալ այդ 55-ից 100-ը դակավին կշարունակի ապրիլ Սուրիո մեջ։ Ճիշտ է, որ քաղաքներ կան, որ բոլորովին դատարկված են ավաններ, ասենք, ինչպես օրինակ Գնեմիեն, Յակուբիեն, Ռաքան, որտեղ բոլորովին հայ ընտանիքներ չմնացին այդ քաղաքներում մեջ, որոնք ծայրահեղ իսլամականներու գերիշխանության տակ էին, սակայն օնակ Հալեբի մեջ դարձյալ թիվը սկալի դոկոսով նվազեցավ, Հալեբայության
Damascus, în Voros Chapov, aveli de așași de unețar tebi zova pișărcean, urhamema da par aveli abahove, suriaru negadare nimic dogos, zova pișărcean pohatrevat energais. Այսինքն գնամ ասել որ 55% որ այնտեղ է կշարունակի բահել իր գոյությունը այնտեղ նվազագույն վնասներով դուրս գալ դպրոցները մեր գործեն եկեղեցիները գործեն հակառակ այս բոլոր դժվար պայմաններուն ստեղծված է Սուրյայությունը զորաշարժի ընդարգած իր ուժերը ստեղծած է Սուրյայության շտաբօգնության եւ վերականգնումի մարմին որ ամբողջ ասենք գազմագերբություն Սուրյայության գազմագերբություններու ամենակապետներու միություններով բարեսիրական դարբեր միություններով համագործակցությամբ գճանակացության դերը դառնալ օժանդակության ցերկ երկարել բոլոր աղետյաններուն դարբեր օժանդակություններով առողջապահական նյութական գենցաղային աբահովական եւ այլն։ Տիկին Հալաջյան մի հետաքրքիր բան նշեց, որ տարբեր համայնքների դիմել է աջակցություն ցուցաբերելու համար եւ ցավոք դիմումները մնացել են անպատասխան։ Այսպեսի մի կարծիք կա տարածված, որ ընդհանրապես աշխարհասփյուռ հայերին, որ մենք ասում ենք 10 միլիոն հայ կա այսօր աշխարհում, հիմնական միավորող թեման ըստ էության հայ դատն է, ցեղասպանության ճանաչումը։ Եվ կա նաև այսպեսի կարծիք, որ վաղը եթե ցեղասպանությունը ճանաչվեց, հայերին այլևս միավորող բան չի լինելու։ Այդ միասնական հայրենիքի գաղափարը, որպես այդպեսին, այլևս չի լինելու, հատկապես որ ունենք ուծացման խնդիր, հայապահպանության խնդիր։ Կիսում եք արդյոք դուք այդ կարծիքը թե ոչ։ Ոչ, համաձայն չեմ, այնքան ադեմ որ ունինք հայրենիք, ցուլվելու պատճառ չունի։ Կգտնա այդ բոլորը մեր բարտականությունը, դեր գանքներ հայրենիքին։ Ինչու չօգնեցին։ Կարող եք բացատրել, տեսեք, ապրիլի 24-ին համայն հայությունը աշխարի որ երկրում էլ լինի, փոքր տեղային կամ ավելի մեծ մասշտաբով ոգեկոչման միջոցառումներ են անում, պահանջատեր ենք, փորձում ենք պահանջել, բայց այսօր, երբ որ իսկապես աջակցություն ունեին Սիրիայից Հայաստան տեղափոխված մեր հայրենակիցները, այդ նույն հայերը, ովքեր այդպես հայրենասիրական ճառերով ապրիլ 24-ին ելույթ են ունենում, այդպես էլ մնացին անտարբեր։ Դուք գտե՞լ եք պատասխան այդ հարցի, ինչու են անտարբեր մնացել։ Իրեք պետք է պատասխանեք։ Ես կարդոնեք, ես պատասխանեմ, մի քիչ կներեք շատ, որ անարդար է այս տեսակ մոտեցում ասել Սփյուռքի քաղաքներու մասին, որ այդպես բան չլին։ Համաձայն եմ։ Բոլորովին անարդար է։ Նայեցեք, այդտեղ գոյություն ունի մի հատ սնդուկ, Սուրյայերի օժանդակության սնդուկ, որը Գիրիգո Գաթողոստյան միջոցով մոտավորապես միլիոն դոլարի չափ գումար ղրգվեցավ Սուրյա։ Այսինքն, եթե այստեղ մեկ ծրագրի հաշվում բադահաձե որ մարդիկ չեն աճակցած, այդպես չէ իրականությունը։ Լիբանանի մեջ մենք առաջին ռադիոթոնը, որ գազմագերբեցինք, 130 000 դոլար ավակեցինք, քեսաբի, դակնաբի առաջին օրերին իսկ մենք կգտնվեինք քեսաբ եւ արդեն նյութական ներդրում կգտնվեինք, այսօր Սիրիայերը, որոնք կգտնվին Լիբանան, ադոնց ուսման խնդիրները, առողջապահական խնդիրները, գեցություն եւ այնասան կհոգանք մենք Լիբանի մեջ եւ կհավատամ նաեւ, որ արևմուտքի նաեւ քաղուտները այդտեղ դրամահավաքներ դեղի ունեցան, գումարներ կավավուեցան, ղրգվեցան, որտեղ Սուրյո դպրոցները, եթե կշարունակվին, այդտեղ վճարված ամսականները ուսուցիչներ ու հաշվում դուրս են եկած գումարներն են։ Հիմա գրնաբադայել, որ մեկ ծրակի հաշվում մեկ թիմաձե մի քանի դեղ եւ չի ստացած պատասխան, բայց չեմ բաժնել։ Երբեք չեմ ուրանալ, ոչ էլ աբերակցություն գնեմ Սփյուռքի նկատմամբ, ուղղակի մենք որ ծրակրի մասին կխոսենք, այս ծրակրի մասով չսի, որը պետք էր ոչ թե միան որպես ծրակիր աճակցություն ցուցաբերեին, որպես հայրենաթարցություն։ Ես ցեզ բան ասեմ, ես ուղղակի որ գրեթե բոլոր օրագարկերով կսպաղեմ, այս օրագարկը դեյակ չեմ։ Դեյակ չեմ, որ այսպես բան կա, որ եթե Լիբանանի ինվազիա եւ չեղած, կափսոսամ, բայց կգարձեմ, որ քոնը Լիբանանի բարակային աթիմումը չեղած։ Բանկ Իրանյան, ասեք ձեր կարծիքը, մենք ունենք հայրենադարձության խնդիր այսօր թե ոչ։ Անգասկաց։ Այսինքն պետք է թե պետք չի, որովհետև սովետական տարիներին կարծեք թե շատ բուրըն կազմակերպվեց հայրենադարձությունը։ Հայաստանը շահեց շատ դրանից, որովհետև եւ մշակույթի իմաստով, եւ գիտության իմաստով Սփյուռքից շատ լավ ներուժ եկավ եւ նպաստեց հայրենիքի կայացմանը։ Այսօր ունենք խնդիր հայրենադարձության թե ոչ։ Խնդիր ունենք հայրենադարձության, բայց խնդիր ունենք հայրենիքի կացության։ Այսինքն հայրենադարձություն անգասկաց գոյություն ունեցող այսօր երևույթ է, գսեմ Սփյուռքի մեջ գտնվող Արնվազը, Միջին Արևելքի մեջ գտնվող հայության մեկ մեծ մասի փապակն է կար հաստատվել այստեղ, բայց դժվարությունը այստեղ հաստատվելու ապահովությունը ներշնչելու մեջն է խնդիրը։ Ցանկությունը կա։ Ցանկությունը 100% կա։ 100% կա։ Չափազանցություն չեմ աներ, ոչ էլ ռոմանտիզմ է խոսածս, որտեղ մարդիկ, որ իրենց երկիրները այսօր անապահով Միջին Արևելքը գուզեն ցկել, անշուշտ կնախընտրել կան Հայաստան, կան Հայաստան, կան Երթալ Ամերիկա։
Այսինքն այն կամ որքան մենք կգարձենք որ հայությունը Հայաստանեն դուրս գրնա ինքնությունը գործընցնել, բայց վերջնաշով հայերեն, որոնք կնախընտրեն խոսիլ հայերեն, շփվիլ հայերու հետ, ամուսնանալ հայերու հետ, ադիգա ավելի հեշտ է ընել Հայաստանի մեջ, բայց դագավին չի կարողացած Հայաստանը, անշուշտ երդասարդ մի երկիր է, բադանի դարիքը, այսինքն 20 տարվա անկախություն ունեցող երկիր է, որ դագավին չի կարծած հաստատել ինքզինքը, բայց ես կգարձեմ, որ եթե այդ մեկը հոս հաջողի, հայրենատարծություն գլա, գիտեք, 3 կամ ամսի 12-ին կամ 13-ին Ղարաբաղի մեջ բացումը կատարվեցավ 50 բնակարաններով, որու աշխատանքը ներդրում կատարեցին սպյուրքահայեր, այդ գումարներով քյուղ հաստատելու եւ վերապնակեցնելու Ղարաբաղը։ Եթե այդ վերապնակեցնելու ծրագիրը գա, որը այդ միասին, չգիտեմ, գարա ապահովելու կորց, գով, չուրտ, ասան, այդ աշխատանքը նաեւ եթե գարելությունը դեղ լալի Հայաստանի մեջ ներ, գիտեմ, որ դժվար բանի մասին կխոսիմ, բայց ես կգարձեմ, որ այո, հայրենադարձությունը իրողություն կդառնա։ Մենք ունենք արդյոք պետական մակարդակով ծրագիր հայրենադարձության։ Ես պետք է ասեմ, որ հայրենադարձությունը Հայաստան սուրբ գործակցության 3 կարևորագույն ռազմավարական ուղություններից մեկն է, եւ այդ ուղությամբ անշուշտ աշխատանքներ տարվում են, եւ նախ օրենսդրական դաշտում մշակում է հայրենադարձության հայեցակարգ, մշակվել է օրենքի նախագիծ, ինչպես նաև հայրենադարձ ինտեգրման, հա, հետ կապված փաստաթղթեր, այդ բոլորը ընթացքի մեջ է, բայց ինչպես պարոն Կիտանյանը նշեց, այդ ամենը շատ բարդ գործընթաց է աշխարհակաղակական զարգացումների Հայաստանի սոցիալ-տնտեսական իրավիճակի պայմաններում, բայց որ այդ հարցը, այսինքն հայրենադարձությունը գտնվում է պետության, հա, հոգացության եւ ուշադրության կենտրոնում, դա միանշանակ է։ Ես ուզում եի խոսել նաեւ հայապահպանության մասին եւ ասել, որ դա միակողմանի չի կարող լինել։ Նախ սփյուռքը պետք է կամ դրսևորի, օրինակ ասենք Ռուսաստանի պարագայում հարազատության զգացողությունը, խորհրդային այդ ընդհանուր մշակույթի արկայությունը հոգեբանության նպաստում է շատ արագ ուծացման, ավելի արագ ուծացման եւ ավելի անտարբեր լինելու, հա, լեզվի, հայապահպանության։ Այնտեղ վտանգ չկա, Ռուսաստանում ինքնության պահպանման վտանգ չեն զգում։ Այսինքն իրենք դիտակցում են, ձեր արվելքում է վտանգ կա, որ մահմեդականներով են շրջապատված վերջին հաշվի։ Հա, բայց չէ, որ դա նպաստում է լեզվի կորստին, հենց նույն Ռուսաստան։ Լեզվի ինքնության, հենց ազգային ինքնության արժեքների կորստին նպաստում է, եւ ասեմ, որ նախարարությունը իրականացնում է տարածաշրջանային ծրագրեր, ելնելով այն հանգամանքից, թե որ տարածաշրջանում, որ հատվածում է ավելի թույլ, հա, հայապահպանության գործը ուծացումը ավելի ինտենսիվ է։ Մենք իրականացրել ենք Լատին Ամերիկյան երկրների կրտամշակութային աջակցության ծրագիր Ռուսաստանի, ԱՊՀ երկրների կրտամշակութային աջակցության ծրագիր մերձավոր սփյուռքի, ինչպես այս տարի եւ նախորդ տարի արդեն Ավստրալիայի հայամանքի կրտամշակութային աջակցության ծրագիր ենք իրականացնում, այսինքն մենք ուղարկում ենք մասնագետներ, որտեղ տեղում վերապատրաստում են ուսուցիչներին, մշակութային ծրագրեր ենք իրականացնում, կրթական օգնում ենք, հա, գրականություն ենք առաքում եւ այլն։ Ինչպես նաեւ Ռուսաստանում եւ ԱՊՀ մյուս երկրներում, նաեւ եւ ցեղասպանության ճանաչման դատապարտման հետ կապված խնդիրներում մենք փորձում ենք եւ այս համաժողովը դրա վկայությունն է, որովհետեւ ամբողջ ուշադրությունը եւ հիմնական թեման ցեղասպանության ճանաչումն էր միջազգային, հա, մակարդակով, ինչպես նաեւ մշակութային ժառանգության պահպանման խնդիրները, ինչպես ցեղասպանությունը, հա, վերապրած սերունդի ժառանգների իրավական խնդիրները եւ առաջիկա անելիքները քննարկվեցին համաժողովում, իմի բերվեցին, հա, արդյունքները, առաջարկները եւ կարծում եմ գործողության ընթացքը պետք է առաջիկայում շատ ակտիվորեն շարունակվի եւ սփյուռքի համայնքների եւ պետության ու պետական կառույցների կողմից։ Կարող մեր եթերաժամը արդեն մոտենում է ավարտին, ես ուզում եմ ամփոփել եւ մեկ հարց, որ պիտի խնդրեմ բոլորդ պատասխանեք, ճանապարհը ցույց տալու երկու խնդիր լուծելու համար։ Խնդիր համար 1. Ինչպես անել, որպեսզի չկորցնենք հայկական սփյուռքը, որովհետեւ որքան էլ ինձ փորձում են համոզել, այդամենայնիվ ես մտածում եմ, որ եթե ոչ մի քանի տասնամյակ, ապա մի քանի 100 ամյակ հետո մենք վտանգ ունենք հայկական սփյուռքը կորցնելու, որովհետեւ մի քանի սերունդ հետո, իհարկե Վիլյան Սարոյանի սերունդները մի քանի սերունդ հետո նրանք կարող են այլևս հայ չլինել, Շարլ Ազնավուրի սերունդները կարող են այլևս հայ չլինել։
Ինչ անել հայապահպանության իմաստով, որպեսզի չկորցնենք Սփյուռքը, որտեղ հասկանալի է, որ փոքրիկ Հայաստանը առանց Սփյուռքի չի կարող այնքան էլ հզոր լինել, եւ ինչպես անել, որպեսզի իսկապես արդարացիորեն հայդատը գտնի իր հանգուցալուծումը։ Խնդրեմ, ասացեք ճանապարհը։ Ես գտնում եմ, որ հայապահպանությունը ապահովելու հիմնական սյուները դա մայրենի լեզուն է, մեր հրաշալի հայերենը, հոգևոր մեր, հա, մեր եկեղեցին եւ ընտանիքը ամենակարևորը, եւ կարծում եմ, որ փորձը կա եւ մերձավոր արևելքում եւ մյուս գաղտոջախներում, որ հայերը հոգևոր հայրենիք են փոքրիկ կառուցել, աշխարհ են կառուցել եւ պահպանել են, եւ դա պետք է շարունակվի, եւ ես կարող եմ հակադարձել ձեզ եւ ասել, որ սերունդները, որոնք, հա, կորցնում են լեզուն, ինքնա ազգային ինքնության գիտակցությամբ, հա, այդ իրանց խնդիրը, երբ որ ի հայտ է գալիս, նրանք նորից դառնում են արմատներին եւ ավելի շատ, հա, այդպիսի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում երրորդ, չորրորդ սերունդի են երիտասարդները շատ են, ովքեր գիտակցում են, եւ գտնում են, որ լեզուն այլևս առաջնային չի, որովհետեւ լեզուն պահպանելու խնդիրը դժվար է, ես դրա հետ չհամաձայնելով, պետք է ընդունել իրողությունը, որ պետք է այդ մարդկանց ընդունել որպես հայ, ովքեր լեզուն չգիտեն, բայց գիտակցում են իրենց ազգային պատկանելությունը, գիտեն իրենց մշակույթը, պատմությունը, եւ ամենակարևորը կապը հայրենիքի հետ նրանց պահպանելն է, որն էլ կարող եմ նաեւ կմղի նաեւ լեզուն տիրապետելուն։ Դա վկայում է մեր Արիտուն ծրագիրը, հա, մեր ամառային դպրոց ծրագիրը, երբ գալիս են, հա, լեզվին չտիրապետող երիտասարդները եւ ոտքը դնելով հայրենի հողի վրա եւ ճանաչելով հայրենիքը դառնում են, հա, ժառանգոցներ իրոք։ Ես ուրախ կլինեմ, եթե ես սխալված լինեմ իմ տեսակետի մեջ, անխոս։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան, ասեք ճանապարհը։ Ես մտածում եմ, որ ուժեղ Սփյուռքը կախված է ուժեղ կազմակերպություններից։ Ունենալով ուժեղ կազմակերպություններ, մենք կարող ենք ունենալ ուժեղ Սփյուռք։ Եվ մի հետաքրքիր մի բան պատմեմ, Մոսկվայի մարզերի մեկ քաղաքներից մեկում մի հայ բարեգործ, հայկական բիզնեսմեն, հայ բիզնեսմեն որոշեց Կիրակնօրյա դպրոց բացել։ Ուրեմն հավաքների ժամանակ ես գտնվում եմ, համարյա 300 հոգի հայեր, որ ասում են, բացեք, ասում են, մենք երեխաներին կտանք։ Այս բարեգործը դպրոց վարձեց, ուսուցիչներ վարձեց, ու սկսեց, որ դասել տան։ Առաջին անգամ եկան 50 երեխաներ, մի ամիս հետո եկան 15 երեխաներ, 3 ամիս հետո մնաց 5 երեխաներ, դրանց հետո 5 փակեց դպրոցը, ոտենց պատմություններ շատ կան։ Ես նկատում եմ, որ հայկական հարցը, որ հայապաշտպան հարցը կախված է նրանից, որ մենք ոդ գիտենք լեզուն, то есть ամենագլխավոր բանը ընդդվում է դա լեզուն։ Եթե մենք ապրում ենք ուրիշ երկրներում, որտեղ որ մեր մորան մենք մեր մայր լեզուն, արդեն սկսում ենք այդ ռուսերեն խոսալ, անգլերեն, ես ձեզ հետ համաձայնեմ, երկու պապակալինիայից հետո, երկու սերնդից հետո, օրինակ մեր որդիները կամ որդիները արդեն խոսում են այն, իրանք արդեն ուզում են դառնան այդ ազգի ներկայացուցիչ։ Դա ինչ կա, օրինակ, դա видно, как также и в России видно, и также в Америке видно, и также в Франции видно, и так далее. Տիկին Բաղոկյան, ասեք ճանապարհը։ Ես կարծեմ, որ հատկապես միջին արևելքի քաղաքներով համար է խոսքս, նախ պետք է այս դակնաբալի դարիներու ընթացքին, որ մեծ թիվով ոստ տեղեկ ունենան այդ քաղաքները, թե բարեմդյան երկիրներ, պետք է մենք որպես հայրենիք եւ Սփյուռք համագործակցաբար հայրենատարծության մշակույթը ձևավորենք գիտական մագարտակով։ Այսինքն լուրջ ծերդողության առարգած առն հայրենատարծության մշակույթը եւ հայրենի վեդության եւ Սփյուռքի գազմագերություններուն եւ մեր եկեղեցական, ասենք, կողմերում է համադեղ ծրակիներով, քիդական մոտեցումներով։ Եթե այդ մենք հաջողեցանք մենք իրականացնել, արդեն այդ արևելյան երկիներով, այդ հայ քաղաքներեն դեպի արևմտյան աշխարհ քաղաքը գրնանք որոշ տոկոսով մգասեցնել, իսկ երկրով շարունակենք զորավի կանգնել իրան քաղաքներում, որոնք դագավին գտոգան, նույնիսկ Սուրյո բարակային, անոնք որոնք մնացին Սուրյո մեջ է պիտի մնան որպես հայ քաղաք, թե գուզ ավելի փոքր թիվով, թե գուզ ավելի նվազ ուժագանությամբ, բայց շարունակենք զորավի կանգնել այդ քաղաքներում։ Կարելի է կներեք, ես մի փոքր դա մի հատ կարծ, ես ուզում եմ ասել, որ հիմնական սյուներից
մեկը, որը կարող է համակրել մեր հայ համայնքները, դա եկեղեցին է։ Ես որպես զինվորական լրագիր Ռուսաստանից, ես շատ եմ եղել տարբեր քաղաքներում, տեսնեմ Վոլգոգրադում, հայկական եկեղեցում, Պետերբուրգում, Սանկտ Պետերբուրգում, հայկական եկեղեցի տարբեր տեղերում, դա եկեղեցին, որը միավորում է մեզ, որ մեզ է տալիս, ուժ է տալիս, որ մենք հայ ենք։ Եկեղեցին ուժն է, որը միացնում է Սիրիայի հայերին, Ղարաբաղի հայերին, Բաքվի հայերին, Վրաստանի հայերին, Ռուսաստանի հայերին, ու ես նկատում եմ, որ եկեղեցին էլ ունի իր առանձին դերը այդ հարցում։ Պարոն Գիտանյան, խնդրեմ։ Ես կենթադրեմ, որ այս հարցի երկու հարցերը, որը թերիք, մեկը ինչ կվերաբերի հայաբահբանման, մյուսը ինչ կվերաբերի մեր թադի հետապնդման, ուղղակի զուգահեռ ընթացող հարցեր են, որտեվ եթե մեկը լուծվի, մյուսը ինքնաբերաբար կլուծվի, ճիշտ կսեի, կնալալ, որ իրաբաշտորեն, եթե պիտիտեք, կնա 2-6, 3-6, դժվար լալ այս աշխատանքը իրականացնել, բայց մենք կսեի քիչ առաջ ճիշտ է, որ գնանք 100 տարի եւս պայքարել, որովհետեւ մենք մեր իսկական իրավական բաները արդյունքները ստանանք, բայց հատի քիչ մը հորդեսական կգնա լալ։ Ես կգարձեմ, որ հայտարարի հետապնդման աշխատանքները այնպես ինչպես կընթանան այսօր, մենք պետք չէ մոռնանք, որ անցյալ շաբաթ նաեւ Հունաստանի խորհրդարանը ընդունեց կամ քրեականացուց ցեղասպանության ուրացումը։ Ես կենթադրեմ, որ պետություն սփյուրք, այնպես ինչպես նախարարությունը կանե, այս երկուքի կորձակցությունը հետապնդման հարցի մեջ թադի, ինք կրնա հասցնել դեղ, ուր հայաբահբանման աշխատանքը կրնա ավելի թյուրին ըլալ։ Մենք իպրև սպյուրքի կաղութներ, մենք ըզմեզ բահելու աշխատանքի մեջ պետք ելանք և օժանդակենք պետության, որ այս հարցի թադի խնդրի ավարդի հասցնել։ Ես բոլոր հարցեր ու հիմքի մեջ մեկ լուծում կգտնեմ, հզոր հայրենիք ունենալն է։ Եթե ունենք հզոր հայրենիք, ես հզոր հայրենիքը սելով նկատի ունիմ երգիր, որ միջազգային քաղաքականության հարթակի վրա զորավոր քաղաքական խոսք ասելու կարելիություն ունի։ Երկրորդ, կհասկանամ հզոր հայրենիքը սելով դնդեսապես կայացած երգիր։ Եթե այս երկուքը մենք ապահովեցինք, արդեն ցեղասպանության հարցը քաղաքական լծակներով լուծած կլանք։ Երկրորդ, որպես հայ ժողովուրդ, ես չեմ կարծել, որ ֆրանսացին աշխարի որ ձայնալ, որ երթա, կհրաժարվի ասել է, որ ես ֆրանսացի եմ, որտեվ ունի հզոր պետություն։ Եթե մենք ունենք այդ հզոր պետությունը, նախ ոչ թե միայն մեր ազգի զավակները բարձանքով չպիտի հիշեն կամ չպիտի ուզեն հայ մնալ, այլ հակառակը պիտի ուզեն հայրենաթարցներ ըլլալ։ Հետևաբար շատ մհարցեր գլուցենք, եթե մենք ունենք հզոր հայրենիք։ Թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեր ձեն աշխատանքի համար, որ դուք անում եք, և շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը, շնորհակալ եմ ձեր հետաքրքիր տեսակետների համար։ Յուրաքանչյուր շաբաթ ժամը 19:20 Արհեռուստաընկերության եթերում մենք փնտրում ենք հասարակության ամենատարբեր շերտերին հուզող ամենաբազմազան խնդիրների հաղթահարման ճիշտ ճանապարհը, միացեք մեր քննարկմանը, իսկ այսօր այսքանը առայժմ։